Այդ 90 օրը вообще թող հանվի։ Ինչ 90 օր, ինչ 100 օր, 120 օր։ Այդ 90 օր ընդհանրապես թող հանվի, սենց գնաց, մի ամիս հետո մի դոլարով հաց ենք առնել ուտենք։ Մի հատիկ հացը մի դոլարով ենք առնել ուտենք, չհաշված մնացածը։ Հա։ Բաց թողի վիճակի, բաց Ես չեմ իմանում։ Փաստը մնում է փաստ, որ այդ Ղազախի չափ մենք հզորություն չունենք, որ այդ մարդկանցից պահանջենք, որ այս հարցը լուծվի։ Ղազախը 3 օրվա այդ հարցը լուծեց, էդ եմ գալում է, բայց հայը փաստորեն չկա, այնքան թրջված ազգ ենք, որ չկանք փաստորեն։ Այս հարցը նոր չի, չէ՞, արդեն մի տարի այս հարց, բայց մինչև հիմա այս մի տարվա մեջ ոչ մի լուծում չկա այդ հարցը։ Այս վաղ լուծեն այս հարցը։ Ոչ, այս արդեն վերջն է, բերենք, լավ, էլ մի կողմ որ բեռնատարի շոֆերը չի կրալու աշխատի, լավ, կետանք բանվորություն կանենք, բա մնացածը։ Գողությունն էլ ավելանալու, բանվորություն։ Գող ենք դառնալու, խուլիգան, ավազակ ենք դառնալու, սենց չի անի, թող դիմեն։ Կեսը գող, կեսը նարկոման։ Բա որ չկարածա, ես մի հաց առնեմ ուտեմ։ Չեմ կրալու առնեմ, այս մարդը չի կրալու, պետք է մեծ ձևի ապրի, չէ՞։ Է գալու եմ քո հայատ այդ գողություն անեմ։ Թող լուծեն այդ հարցը։ Ինչ փոխադրումը չի։ Ուղևորափոխադրումն էլ է նույն էս բանի մեջ։ Ոչ էլ Տեղի չեն գալի հավաքվում, ես չեմ, սաղ էլ հավաքեն։ Այդ ուղևորափոխադրում վարորդները սաղ այդ հարցի դեմ կանգնած են։